Հարգելի հետևողներ, կզրուցենք Հանրապետական կուսակցության երիտթևի նախագահ Հենրիխ Դանիելյանի հետ։ Պարոն Դանիելյան 2018-ից հետո նմանատիպ դատական գործընթացների պարբերաբար ականատես ենք լինում, ինչ գնահատական կտակ։ Դատա իրավական համակարգը հայտնվել է Նիկոլ Փաշինյանի ուզուրպացիայի մեջ։ Նիկոլ Փաշինյանը ուզուրպացրել է դատա իրավական համակարգը, ինչպես ուզուրպացրել է ընդհանուր առմամբ իրավապահ համակարգը, այսինքն ոստիկանները, դատավորները, դատախազները գործիք են դարձել Նիկոլ Փաշինյանի ձեռքում, և ես ուզում եմ ևս մեկ անգամ նշել, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ միայնակ է թողելու և ասելու է, որ դուք եք մեղավոր եղել, դատավորներ, դատախազներ, քննիչներ, ոստիկաններ, ասելու է, որ դուք եք որոշում ներկայացրել, այլ ոչ թե ինքը։ Դրա համար ես ձեզ խորհուրդ եմ տալիս և հորդորում եմ վերադառնալ կառուցողական դաշտ, վերադառնալ իրավական դաշտ և գնահատականները և որոշումները կայացնել իրական, իրավական գնահատականների ձեռնելով։ Այսինքն չկայացնել Նիկոլ Փաշինյանի հաճո որոշումներ, այլ կայացնել որոշումներ, որոնք իրականում Հայաստանի Հանրապետության օրենսգրքի մեջ են, մեջ կարող են գտնվել։ Այսինքն Նարեկը և Վազգենը ձերբակալվել են և կալանավորվել են խոսքի համար, և այդ խոսքը դուք կարող եք լսել յուրաքանչյուր քաղաքացուց, հարգելի դատավոր կամ դատախազ, որ դուրս գաք փողոց, Նիկոլ Փաշինյանի մասին կարծիք հարցնեք, ձեզ բոլորը կպատասխանեն Վազգենի և Նարեկի արտահայտած արտահայտություններով։ Այսինքն ես այսօր ևս մեկ անգամ ուզում եմ ասեմ, որ մենք եկել ենք աջակցելու Սամսոնյան Նարեկին և Վազգեն Սաղաթելյանին, և հույս ունենալով, որ դատավորները, դատախազները և ընդհանուր առմամբ դատա իրավական համակարգը վերջապես դուրս կգա Նիկոլ Փաշինյանի ճանկերից և կկարողանա իրականացնել իսկական արդարադատություն։ Շնորհակալ եմ։ Այստեղ են նա